Հայկական համալսարանի 8-րդ հոսքի ունկնդիր Չալոյան Լուիզա։ Հարցս հետևյալն է. ինչպես եք գնահատում Արցախյան հարցի բանակցային գործընթացների հիմնական փուլերը ձեր նախագահության տարիներին։ Նախ ասեմ, որ սկսվել է իմ նախագահական տարիները Մադրիդյան սկզբունքներ կոչվող փաստաթղթով, որը Հայաստանի Հանրապետությանն էր հանձնվել 2007 թվականի նոյեմբերին, երբ որ ես վարչապետ էի եւ ամբողջովին ծանոթ էի այդ փաստաթղթի հետ։ Պայմանական փուլերի բաժանումը ես համարում եմ պայմանական։ Ինչպես ասեցի, 2007 թվականին փաստաթուղթը հանձնվել է կողմերին, Հայաստանի Հանրապետությունը ասել է՝ այո, սա այս փաստաթուղթը կարող է հիմք հանդիսանալ բանակցությունների, Ադրբեջանը հրաժարվում էր այդ փաստաթղթի հենքի վրա սկսել կամ շարունակել բանակցությունները։ Բայց համանախագահների, կարծում եմ, հաստատակամության շնորհիվ հնարավոր եղավ 2008 թվականի, եթե չեմ մոռացել, նոյեմբերին մենք հանդիպեցինք մեր մոսկովյան մի Մայնդորֆ կոչվող ապարանքում եւ առաջին անգամ Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահները ստորագրեցին փաստաթուղթ, որ այո, համաձայն են մադրիդյան սկզբունքների շուրջ բանակցային գործընթաց վարել։ 2008 թվականի հենց սկզբից մենք բոլոր դեպքերում աշխատում էինք համանախագահների հետ, այնուհետև տեղի ունեցան իրադարձություններ, որոնք կարելի է բաժանել մի քանի մասի։ Նախ մենք կարողացանք համանախագահների հետ աշխատելով այդ փաստաթուղթը լավարկել 3 տասնյակ, այսպես ասեմ, առաջարկություններով։ Օրինակ, այդ բաներից մեկը, փոփոխություններից մեկը նա էր, որ երբ որ մադրիդյան սկզբունքները հանձնվել էին, այնտեղ Լեռնային Ղարաբաղի բնակչության ազատ կամարտահայտումը պայմանավորված էր ավելի շուտ պլեբիսցիտ բառով, ինչին բնականաբար մենք համաձայն չէինք, եւ ի վերջո այդ պլեբիսցիտը, որը քաղաքական գրականության մեջ կոչվում էր կարծիքի հարցում, փոխարինեցինք Լեռնային Ղարաբաղի բնակչության ազատ կամարտահայտությամբ, որը ունի պարտադիր իրավական ուժ։ Այսինքն դա ռեֆերենդումի բառարանային թարգմանությունն է։ Այդտեղ շատ հետաքրքիր պատմություն է, բայց չեմ ուզում հիմա հանրայնացնել, թե ինչպես մենք դրան հասանք։ Ի վերջո բանակցությունները մեզ բերեցին, հասցրեցին Կազան, որտեղ մենք պատրաստ էինք ստորագրելու այդ փաստաթուղթը։ Բայց Ադրբեջանի նախագահը հրաժարվեց այդ փաստաթուղթը ստորագրել եւ փորձում էր ինքն էլ ինչ-որ ձևով դեպի իրենց կողմը թեքել փաստաթղթի բովանդակությունը, ինչը բնականաբար անընդունելի էր ոչ միայն մեզ համար, այլ նաև Ռուսաստանի Դաշնության նախագահի, որի հովանու ներքո էինք մենք Կազանում հավաքվել։ Տեղի ունեցան շատ կարևոր իրադարձություններ, երբ որ 2009 թվականից սկսած ԵԱՀԿ արտգործնախարարները ամեն տարի հավաքվում են իրենց գագաթնաժողովին եւ 9 թվականին արդեն Աթենքում էր, իրադարձությունները այնքան շատ էին, որ մտավախություն ունեմ ինչ-որ բան շփոթելու, բայց կարծում եմ մեծ շեղումներ թույլ չեն տա։ Արդեն եւ Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարները, համանախագահ երկրների արտգործնախարարները հայտարարություն ստորագրեցին, որը շատ արդեն մեզ համար լավ էր։ Եվ ինչպես գիտեք, հետո ԵԱԿ Մինսկի խմբի երկրների նախագահները, այսինքն Ռուսաստանի Դաշնության, Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի նախագահները 5 անգամ հայտարարություն արեցին, թե ինչպես պետք է լուծվի Լեռնային Ղարաբաղի խնդիրը։ Դուք գիտեք այդ երեք սկզբունքների մասին եւ այլն։ Կազանից հետո նոր փուլ, այսպես ասեմ, թևակոխեց, որտեղ տևական ընդմիջում եղավ եւ այդ ընդմիջումից հետո համանախագահները մեզ առաջարկեցին փաստաթուղթ, եւ արդեն այդ փաստաթուղթը մենք կոչում էինք ոչ թե մադրիդյան սկզբունքներ, այլ հիմնարար սկզբունքներ, որովհետեւ այդպես էին արդեն գնահատել Մինսկի խմբի նախագահները։ Էական բան, այսպես ասեմ, էության մեջ մեծ փոփոխություններ չկային։ Եթե Կազանի փաստաթուղթը ենթադրում էր աստիճանական, բայց ամբողջական լուծում, այդ թվում նաև Լեռնային Ղարաբաղի բնակչության ազատ կամարտահայտում, ապա դրանից հետո մեզ տրվող փաստաթղթերը, որ մեր մամուլում կոչեցին Լավրովյան պլան, որ իրականում ոչ թե Լավրովյան պլան էր, ոչ թե Լավրովի պլանն էր, այլ համանախագահների։ Եւ ինչու այդ փուլում Լավրովը մեզ հասցրեց այդ սկզբունքները, որովհետեւ բանակցությունները հերթագայում էին այսպես համանախագահները։ Ֆրանսիացիները փորձեցին սկզբից խնդիրները լուծել, այնուհետև Միացյալ Նահանգները, իսկ մադրիդյան սկզբունքները մեզ հանձնելուց հետո, այսպես ասեմ, առաջատարը Ռուսաստանի Դաշնությունն էր։ Թեև բոլոր հանդիպումներին բոլոր երեք համանախագահ երկրների ներկայացուցիչները մասնակցում էին։ Առաջարկը հետևյալն էր. Լեռնային Ղարաբաղի խնդիրը պետք է լուծվի ազատ կամարտահայտությամբ, որը կունենա պարտադիր իրավական ուժ եւ այլն։ Այդ ընթացքում դա հայկական կողմի ձեռքբերումն էր։ Այդ թվում նաև այնտեղ միջանկյալ կարգավիճակ եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ադրբեջանցիների ձեռքբերումը, որը մենք, ես անկեղծ ասած, կորուստ չեմ համարում, նա էր, որ մենք պետք է հանձնեինք 5 շրջանները Ադրբեջանին, բացի Լաչին եւ Քյալբաջար շրջաններից։ Եւ Լաչինի եւ Քյալբաջարի հանձնումը պետք է սերտորեն փոխկապակցված լիներ հանրաքվեի անցկացման օրվա հետ։ Եթե չկա այդ օրը, ապա այդ երկու շրջանները մնում էին Հայաստանի վերահսկողության տակ։ Դրա համար էր Ալիևը 44 օրյա պատերազմից հետո ասում, որ այս տարածքները մնալու էին Հայաստանի։ Եւ եղավ մի փոփոխություն եւս, որ արդեն 16 թվականից հետո 17-ին մեզ առաջարկում էին 3 փաստաթուղթ։ Փաստաթուղթ համար 1 պետք է ստորագրվեր Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, որտեղ ամեն ինչը նույնն էր, բացի նրանից, որ այդ պարտադիր իրավական ուժ ունի այդ նախադասության շարունակությունը ադրբեջանցիները չէին համաձայնում։ Երկրորդ փաստաթուղթը, որ պետք է լիներ համանախագահ երկրների հայտարարությունը, այ այդ բացակայող հատվածով նախադասության։ Եւ երրորդ, ՄԱԿ-ի Անվտանգության խորհրդի բանաձևի նախագիծը, որ հիմնականում ներ էր առնելու համանախագահների հայտարարությունը։ Ահա այս փուլերը, եւ այս բոլոր երեք փուլերում մենք երբեք այդպիսի առաջարկություններ, այդպիսի հնարավորություններ չենք ունեցել։ Եթե հիշում եք, իշխանափոխությունից հետո Ռուսաստանի Դաշնության մամլո խոսնակ, ասեմ թե հասարակության հետ կապերի վարչության պետը տիկին Զախարովան հայտարարեց, որ այդ երեք փաստաթղթերի առկայության մասին, այնուհետև նաև համանախագահ Պապովը ևս բացատրություններ տվեց վերջնական փաստաթղթի։